Տարիքը երբեք խոչընդոտ չէ, եթե սիրտը դեռ երազում է։ Սա այն արտահայտությունն է, որով ես առաջնորդվում եմ եւ նույնը փորձում եմ համոզել մամային։ Եթե նախորդ տեսանյութը դիտել եք, իմ ու մամայի խոսակցությունից ծնվեց փունջի գաղափարը, ստեղծել մի վայր կանանց ու աղջիկների համար, որտեղ նրանք կարող են հավաքվել, շփվել, ինչ-որ մի նոր բան սովորել եւ իրենց նորովի բացահայտել։ Այդ գաղափարից հետո բնականաբար պետք է հասկանալ նաեւ, թե ինչ ֆորմատով պետք է լիներ փունջը։ Մեր խոսակցությունները, իմ ու մամայի խոսակցությունը այն մասին, որ ինքը ինչ-որ նոր դասընթաց գտնի, նոր բան սովորելու համար, անընդհատ շարունակվում էին տանը։ Մեր շփումը այդ մասով չավարտվեց այն բանի վրա, այն խոսքերի վրա, որ արդեն ուշ է։ Չէ, բնականաբար ես պետք է շարունակեի մամային համոզել, որ դեռ ուշ չէ եւ ինքը կարող է նոր բան ուսումնասիրել։ Օրերից մի օր մամային ասում եմ, մամ, դե իմ խաթր, արի մի քանի դասընթաց նայի, ես էլ քո հետ միասին կնայեմ, տեսնենք ինչ կա, չկա, ու կորոշենք, հա։ Մաման այսպես ի զարմանս ինձ, ասում է, գիտես, մեկ շաբաթ նայում եմ, բայց չեմ կողմնորոշվում, որ դասընթացին մասնակցել, համ էլ չեմ ուզում մեկ ամսվա գումարը տալ, հետո հասկանալ, որ այդ ոլորտը չէր, որն ուզում էի ուսումնասիրել։ Ես այսպես ուղղակի ապշած էի ու իմ մեջ փոքրիկ հաղթանակ էի համարում, որ մամային կարողացել եմ այդ համոզել ու ինքը ինչ-որ դասընթացներ ա նայել, ինքնուրույն, չնայած որ ես այդքան ասում էի, այդքան դասընթացները նայել ա բայց ամեն դեպքում այդտեղ ես նկատեցի խնդիր, որից եւ արդեն հասկացա, թե ինչ ֆորմատով կլինի փունջը։ Փունջի շրջանակներում կազմակերպելու ենք վարպետության դասեր տարբեր թեմաներից, ֆլորիստիկայի դասընթացներից մինչև համակարգչային հմտություններ, ինչպես նաև հանդիպումներ ժամանցային բնույթի, օրինակ խաղեր կխաղանք, մաֆիա կկազմակերպենք, նաև հոգեբանական սեսիաներ կկազմակերպենք։ Այսպիսով ուզում եմ ստեղծենք հնարավորինս ջեր միջավայր կանանց ու աղջիկների համար, որպեսզի հավաքվեն, ինչ-որ մի նոր բան սովորեն, շփվեն եւ այնպիսի մի վայր, որ ես էլ, մամաս էլ հաճույք կստանանք, միասին այցելենք, լավ ժամանակ անցկացնենք, հետո լավ տրամադրությամբ գանք տուն։